Մեկ հարկի տակ հավաքված 200 փոքրիկներ սպասում են իրենց նվերներին։ Միասին ուժենք նախաձեռնության հեղինակները Ռուսաստանի Պյատիգորսկ քաղաքի հայ համայնքի ներկայացուցիչներն են։ Նվերները տակ հագուստ էին, գեղեցիկ շորիկներ էինք բերել, որ ավելի ջերմ տոնական դրամադրություն պարգև էին երեխաներին։ 2020 թվականից Քրիստինե Մարգարյանի նախաձեռնությամբ նման ծրագրեր իրականացվել են նաև Տավուշի մարզում և Երևանում։ Քրիստինե Մարգարյանի ջանքերով նաև Ստավրոպոլի հայ համայնքի 23 գերիտասարդ 2021 թվականին Հայաստանում մասնակցել է «Քայլ դեպի տուն» ծրագրին։ Պատկերացրեք, որ արդեն հետ դիմավորելուց մեր երիտասարդները հուզված արդյունքներով աղջիկների դիմավորել են, չէին ուզում հետ վերադառնան, այդքան շատերը նրանցից չէին եղել, առաջին անգամ էին Հայաստանում, նրանցից շատերը չգիտեին նաև հայերեն խոսել, բայց այդ ծրագրում սովորել էին հայերեն խոսել, եղել էին բոլոր մեր մարզերում, աննկարագրելի զգացմունքներով հետ էին վերադարձել։ Դա ամենակարևոր ծրագրերից մեկն էր, որ իրականացրեցինք, ինչու դա, որովհետև այն երիտասարդները, որ երբևիցե չէին եղել Հայաստանում և երբևիցե չէին խոսում հայերեն, հետ վերադարձին, արդեն ցուցաբերում էին մեծ ցանկություն սովորել հայերեն, սովորել նաև մեր երկրում, և մեծ ծրագիր էին դրել իրենց առջև, որ պետք է լինեն Հայաստանում, ամուսնանան, ընտանիք կազմեն և մի խոսքով կյանքը շարունակեն, բայց մեր երկրում։ Միասին ուժենք նախաձեռնությունը 44-օրյա պատերազմի օրերին է ստեղծվել համախմբելով Ստավրոպոլի մարզի հայ երիտասարդությանը։ Օդային և ցամաքային ճանապարհով Ռուսաստանից Հայաստան և Արցախ են ուղարկել 250 տոննա հումանիտար օգնություն, նաև ՈՒԱԶ Մագնիշի 2 նոր մեքենա։ Ամբողջ հայությունը Ստավրոպոլի մարզի կազմեցինք մի թիմ, կոչեցինք մենք միասին ուժենք, կապնվեցինք Սփյուռքի գրասենյակի հետ և համագործակցեցինք 44 օր։ Եվ միասին արդեն մեր ամբողջ ուժը, ուշադրությունը ուղեցինք դեպի Արցախ, դեպի Հայաստան։ Ծավալը շատ մեծ էր հումանիտար օգնության, ինձ չէր հաջողվի, երևի մենակ սանեին, հետե թեև ես կցանկանամ նաև նշել, որ անմնացորդ, աննկարագրելի մի սեր, մի ուժ մեր Ստավրոպոլի երիտասարդությունը, որ ցուցաբերեց 44 օրվա ընթացքում, անբացատրելի էր այդ զգացմունքները անկեղծ։ Քրիստինե Մարգարյանը 2005 թվականից զբաղվում է ձեռնարկատիրությամբ, Ռուսաստանում հիմնադրել է 2 ընկերություն։ 2020 թվականին Երևանում հիմնադրել է Իմպերիա Շին ընկերությունը, որը զբաղվում է շինարարական ապրանքների ներմուծմամբ։ Առանց իմ ամուսնու ինձ մոտ ոչինչ չէր ստացվի, եթե չլիներ նրա աջակցությունը և ուժը, թե բիզնես ծրագրերում և թե նաև այս թիմի աշխատանքները, որովհետև նրա աջակցությունը ինձ աննկարագրելի մեծ էր։ Հայրենիքին ցուցաբերած մեծականակ և շարունակական աջակցության համար Հայաստանի և Արցախի տարբեր գերատեսչությունների կողմից ստացել է շնորհակալագրեր։ 2021 թվականին Հայաստանի պաշտպանության նախարարի հրամանով Քրիստինե Մարգարյանը պարգևատրվել է Հայաստանի պաշտպանության նախարարության Նելսոն Ստեփանյան մեդալով։